այդ հակակոռուպցիոն կոմիտեն փակելու ենք, որտեւ դա կոռուպցիայի դեմ պայքարի համար չի, դա մի հատ դուբինկա է ժողովրդի վրա։ Հիմա էլ սաղ ժողովուրդը որ դեկլարացիա գրի, ցանկացածի տուն կանան գնան, ասեն սխալ ես գրել։ Մեր ժողովուրդը պատրաստ չի դա, դա դաստիարակված չի։ Դա պետք է առաջի դասանից մարդը սովորի դեկլարացիան ինչ է, դպրոցում պետք է սովորի, որ հետո դու դա մտցնես։ Հասկանում եք։ Այսօր, ասենք, 70 տարեկան մարդը ինչ դեկլարացիա գրի, ոնց է գրել, նա սկի բջջային հեռախոս չի կարող օգտագործի։ Հասկանում եք, то есть ծուղակ է։ Ու պետք է ամնիստիա հայտարարվի Հայաստանի Հանրապետությունում։ Պետք է արգելվի 10 տարից ավել ինչ որ, չգիտեմ, հարցի քննարկումը կամ քրեական ինչ որ դաշտ անելը։ Պետք է լուծարվի ազգային անվտանգության ծառայությունը այսօրվա ձևով, չպետք է այդպես լինի։ Պետք է կառուցվի արտաքին հետախուզություն։ Այդ արտաքին հետախուզության ենթակայության տակ պետք է անցնի հակահետախուզության վարչությունը։ Ու պետք է ազգային հետախուզությունը ունենա սեփական քննչական մարմին, որը միայն ու միայն պետք է զբաղվի, հասկանում եք ինչ հարցերով։ Գործ չպետք է ունենա ոչ քրեական, ոչ կոռուպցիա, ոչ մի բանի հետ։ Դա իրանց գործը չի։ Այդ դատախազության եւ քննչական ծառայությունների եւ ոստիկանության օֆիսները պետք է ռեգիոններում փակել։ 2 միլիոն ժողովրդի վրա այդքան ոստիկան, այդքան քննիչ, այդքան դատախազ պետք չի, ամեն քաղաք մի հատ դատախազ ունի։ Մեր ամենամեծ քաղաքը, ինչ ասեմ, թող լինի, ասենք 150 հազար մարդ, թող լինի 200 հազար մարդ։ 200 հազար մարդի վրա ոնց կարա լինի համ դատախազություն, համ քննչական ծառայություն, համ ոստիկանություն, համ վերստուգիչ մարմիններ եւ այլ եւ այլ եւ այլ։ Հասկանում եք։ Պետք է փակվի։ Բանակը պետք է վերակառուցվի։ Բանակում պետք է փակվի այդ ռազմական ոստիկանությունը, ուղղակի պետք է լուծարվի։ Պետք է լինի միայն ու միայն, ասեմ այնպես, որ հասկանան, պարեկային ծառայություն, կոմենդանտսկая служба։ Պետք է զինվորական դատախազը հանվի քաղաքացիական դատախազի ենթակայությունից եւ պետք է ենթարկվի միայն ու միայն պաշտպանության նախարարին։